Ես Մարիամն եմ, 20 տարեկան եմ, ասում են, որ համառ եմ, նպատակասլաց, անդրդվելի։ Թեև երիտասարդ եմ, բայց արդեն հասցրել եմ հաջողություններ գրանցել։ Սպորտ, այլ հոբիներ, կրթություն։ Ինձ ընձեռված բոլոր հնարավորություններին արձագանքել եմ վճռականորեն, մտածված և կշրատատված։ Ամեն օրը նոր սկիզբ եմ համարել, առավել բարձր նշաձողի հասնելու ձգտումով։ Եվ հիմա, այս պահից, կատարել եմ իմ ամենակարևոր ընտրությունը։ Ես ընտրել եմ կանանց և աղջիկների համար ներդրված կամավոր հիմունքներով պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունը։ Գիտեմ, որ ծառայելու եմ բացառապես ուսումնական զորամասում։ Կծառայեմ 6 ամիս, կստանամ 1 միլիոն դրամ պատվովճար։ Իսկ հետո, 6 ամսյա ծրագրի ավարտից հետո ծառայությունը շարունակելու եմ պաշտպան հայրենիս ծրագրով, ըստ այդմ անցնելով 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայության։ Սա չափազանց կարևոր է իմ, ընտանիքիս, հայրենիքիս համար։ Այսուհետ ես զինվոր եմ, ծառայելու եմ Հայաստանի Հանրապետության բանակում։